Դերևս ԱԱՑ-ում հայտարարել եմ, որ այս գործը ամբողջությամբ քաղաքական է։ Քաղաքական հետապնդում է իմ անձի նկատմամբ լիբերալ ֆաշիստական գործակալական ցանցի կողմից, որը Հայաստանում իշխանությունը զավթեց 2018 թվականի ադրբեջանա-թուրքական հեղափոխության միջոցով։ Իմ խոսքերից չեմ հրաժարվում, սակայն որևէ հակաիրավական արարք չեմ կատարել։ Դա հասկանալու համար դատարկության ընթացքում անհրաժեշտ է դիտել առնվազն այդ օրվա իմ բոլոր դայները, լրատվական կայքերի, այդ ժամերի հեռարձակումներից որոշ դեպքեր և չկտրել խոսքս կոնտեքստից։ Մեղադրողը իր խոսքի մեջ ասեց, փաստացի լուսաբանել եմ այդ իրադարձությունները, դրան դատարկության ընթացքում տանրադառնանք շատ ճիշտ է միջավայրը դիտարկեց։ Ես հավանեցի այդ բնորոշումը։ Նաև կարևոր է օրը, ես կասեի շատ կարևոր է, 2023 թվականի սեպտեմբերի 19-ը իր նշանակությամբ նույնական է 1915 թվականի ապրիլի 23-ի հետ, ցեղասպանությունից մեկ օր առաջվա հետ։ Էթնիկ զտումից, կոտորածից ու բռնի գաղտից մեկ օր առաջ։ Չգիտեմ, արդյոք այդ օրը եղել են հայեր, ովքեր հողմաղացի դեմ պայքարի սկզբունքով աղետի ծանր զգացումից անիծել ու հայհոյել են թուրքի յաթաղանը և այդ յաթաղանը յուղով ազգության հայ դավաճաններին։ Տեղեկություններ չունեմ, բայց երբ որ ազատության մեջ լինեմ, այդ մասը ուսումնասիրել եմ։ Երիտասարդ թուրքերը ցեղասպանությունից առաջ հայտարարել են, որ հայերի անվտանգության երաշխավորն են լինելու։ ԿՊԱ-ականները 2021 թվականին մայիսին գրավոր և հրապարակային հայտարարել էին, որ Արցախի անվտանգության երաշխավորն են։ Նարեկ Մալյան, Հայջանչի պատվաստան դատարան, ձեզ նախատուշացնում եմ, որ պետք է ենթարկվեք դատարանից է նախակահորել արդարդություններին, դակարակ պարական դատանում դենկատման պարող իրարել դատական սանկթյանին։ Ես ձեզ որդորում եմ Ես փաստական ու իրավական կգա վերջացնեմ տոսքությունը, բայց մի նախաձեռնություն ունեմ ասել։ Չէ, Նարեկ Մալյան, եթե չի վերաբերվում մեր։ Ոչ չի վերաբերվում, բայց եթե չեմ ասել, որ լավագի մնալ չի վերաբերվում, կամ վերաբերվում, չեմ վերջացել չէ խոսքը։ Ես լսում եմ։ Հապես ես չեմ, խոսքս կոնտեքստը չի վերջացած, ինչի մասին եմ խոսում։ Ես պետք է վերջացնեմ իմ խոսքը, որպեսզի դուք գնահատական դառնաք։ Ես արդեն գիտեմ ձեր խոսքը։ Բայց ո՞վ գիտեք դուք, ես չգիտեմ, որացել եք ապահովել։ Այսինքն խոսքի դառույթից է նկսված, բայց ինչ ես բերում ինձ դառնալ։ Չնայած ինչ ես դառնալ։ Ես ձեզ տալիս եմ խոսքի իրավունք, հայտարարության պես դառնալ իրավունք, եթե դա վերաբերում է մեղադրանքին։ Հա, մեկ, հա, ուրիշ բանի դոտ եմ պատմում, բայց մեղադրանքից եմ խոսում։ Կվերջացնեմ խոսքս, կտեսնեմ, որ դա մեղադրանք չլինի, ես ձեզ նկատողություն չէի անում։ Անդրադարձեք։ Նկատողություն ինչու՞ է կարելի դատարան, որ երիտասարդները ԿՊԱ-ականները նույնն են։ Նույնն են, բայց ինչ են։ Դրան է վերաբերում։ Մի կարծիքով ցանկացած համար հասկանա ի՞նչ ասի, ի՞նչ ասի։ Խանական եթե խնդրում եմ նստել, Նարեկ Մալյան, շարունակեք ձեր հայտարարությունը մեղադրանքի վերաբերյալ։ Այո, շարունակում եմ։ Թե երիտասարդների և թե ԿՊԱ-ի դեպքում արդյունքը նույնն էր։ Կարծում եմ մեղադրանքին է վերաբերվում։ Գաղտ, կոտորած իմ ազգակիցների ցեղասպանություն, որը շատ բարգավաճաբար ես բանդում եի արդեն, դա չտեսա։ Հետազոտվող ապացույցների մեջ կամ իմ կատարմամբ կոշտ բառապաշար պարունակող դրվագն էր, սա իր նաև դահլիճին եմ ասում, որպեսզի անակնկալ չլինի։ Եվ ինչպես կասել իմ սիրելի գրող Վիկտոր Պելևինը, ականջացիլու պրավդու, սիտես արշեր մատը։ Շնորհակալություն։